Կարող ազնվ եթե խոսենք մշակութային քաղաքականության մասին, իհարկե հիմքերի նյութում օրենսդրական դաշտ։ Մի հարց, որը որ մենք մշտապես ուշադրության կենտրոնում ենք պահում, եւ պատահական չի, որ հենց այս տարվա ընթացքում մշակվել եւ արդեն ազգային ժողովի ներկայացրել թակարների մասին օրենքը, եւ ներկայումս մշակման փուլում է արդեն մի փուլ նաեւ մենք արդեն ենք անդրադառնալու բնակու մշակների մասին օրենքի նախապատրաստվել է նաև կրկին քննարկում է եւ ներկայացրի կառավարությունը կինոյի մասին օրենքը, որը կարծում եմ շատ կարևոր է, ի դեպ ասենք կինոյի մասին օրենքը մշակում է Հայաստանի Հանրապետության նախագահի հանձնարարությամբ, հաշվի առնելով այն բոլոր գործընթացները, որոնք տեղ են ունենում կինո արտադրության ոլորտում վերջին տարիներին, այն է հայկական կինոյի ակտիվ ներգրավվածությունը համա կինոնկարների կոպրոդյուսերական այսպես կրկունների հիման վրա, եւ այդ իմաստով այսօր մեծ քանակությամբ ֆիլմեր են նկարահանվում այդ սկզբունքով, եւ բնականաբար որ այդտեղ անհրաժեշտ են արդեն որոշակի պետական խթանման միջոցներ, որոնք որ կինոյի մասին օրենքը ուսումնասիրող այդ ֆիլմերը պետք է կարգավորվեն։